Այստեղ այսօր մեր բոլորիս կողմից շատ սիրված ու շատ լավ աղբեր Գոռ Հակոբյան։ Գարմիր ծաղիկ մը գարունի, Արտումը ինձ նվիրեցիր։ Այդ երգը գիտես։ Գուցե գիտի պատասխանը հովոն խորտ մեր։ Իսկ Արմենը ծիտ։ Շուտ ինձ մի հատ աղջկա անուն կասես։ Արմին է։ Ճիշտ է։ Երրորդից հետո լրիվ կանոնները հասկացար։ Ճշտով ներել ես մոդելի տեր ինձ։ Զանգիր ասեմ, երեք շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։